Սարգիս Խարազյանը 4 տարուց ավելի է աչակողմյան ղեկով մեքենա է վարում։ Նա վերջին շրջանում հաճախ է լսում, որ նման մեքենաները կարող են արգելվել Հայաստանում։ Ես շատ ուրախ եմ, թող փոխեն ղեկը, բայց անպայման թող Ճապոնիայից մասնակիցներ գան, որպես որովհետև ես չեմ ուզում, որ իմ մեքենայի ղեկը փոխի, ասենք, ստեղի մասնակիցը, որտեղ չգիտեմ, ինչի մասնակիցներ։ Թող Ճապոնիայից, ով էս մեքենան հավաքել է, շատ ուրախ եմ, թող պետությունը վճարի, այդ մարդի գան, ստեղ իրենց համար այդ բանը դնեն, այդ օֆիսնա թե ինչնա, գան փոխեն։ Խարազյանը պնդում է, որ աջ ղեկով մեքենաները նվազ վտանգ են ներկայացնում երթևեկությանը։ Աջ ղեկ շողը իմ կարծիքով ավելի զգուշ է քշում, քան ձախը։ Օրինակ ես ձախով եղել եմ, որ ավելի շատ ընկել եմ, շատ ավելի պատահարների մեջ, քան աջով, աջով ես շատ ավելի ուշադիր եմ քշում։ Ոստիկանությունը միայն աջակողմյան մեքենաների վթարների վիճակագրություն չի հրապարակում։ Նման թվեր ամեն տարի հանրայնացնում են մի քանի այլ երկրներ, օրինակ Ռուսաստանը։ Այդտեղ սահմանվում է, որ միջինում 1000 մեքենայի վթարների արդյունքում մահանում է 1.6 չափով անձիկ, իսկ ձախ ղեկ տրանսպորտային միջոցների արդյունքում տուժած անձնավորությունը ըստ 1000 հաշվարկով 1000 մեքենաշոկ դակում 2.6, այսինքն բաց այդ է, որ աջ ղեկ տրանսպորտային միջոցների վթարների արդյունքում անձանց կյանքին եւ առողջության պատճառված վնասներ ավելի քիչ են, քան ձախ ղեկը։ Գուցե դա նաեւ հիմնավորվում է, որ աջ ղեկ տրանսպորտային միջոցների վարորդները ավելի ուշադիր են, քանի որ բնական չէ իրենց տրանսպորտային միջոցի վարումը տվյալ հատվածում։ Աշխեկո մեքենաների արգելքի մասին քննարկումներն ակտիվացան, երբ ամիսներ առաջ մեքենաներ գրող տնտեսվարողները հանդիպեցին վարչապետին։ Կարծիքի առկա, որ այս նախաձեռնության հետևում կա նաև Եվրասիական տնտեսական միության, հատկապես Ռուսաստանի գործոնը։ Որտեղ ռուսական շուկայում կա բազմաթիվ մեքենաներ օգտագործված, որոնք Ռուսաստանը չի կարող արտահանել այլ երկրներ։ Գուցե հենց այդ մեքենաների համար է նախատեսված այս սահմանափակումները, բայց եւ այս դրանք ենթադրություններ են, ուղղակի այդ հանգամանքը կարող ենք մենք վերահսկել, եթե մենք ուշադրություն դարձնենք պետության հիմնավորումները այդ փաստի ուժ, որ այս պարագայում բավարար չէ։ Փաստաբան Դավիթ Ասատյանի խոսքով Հայաստանն այս գործընթացում պետք է հաշվի առնի նաև ԵՏՄ-ի չափորոշիչները։ Վրաստանում վերջերս օրենքի ուժով նրանք թանկացրեցին մաքսատուրքերը աջղեկ տրանսպորտային միջոցներ եւ այդպիսով սահմանափակելով որոշակ կարգով, որը գուցեև որոշակի իրավական հիմքեր պարունակում է, բայց այլ կերպ է Հայաստանի Հանրապետությունը, քանի որ Հայաստանի Հանրապետությունը ԵՏՄ-ի մաս է եւ սեփական նախաձեռնության մաքսային տուրքեր իրավունք չունի սահմանափակել։ Դա ամբողջ ԵՏՄ-ի երկրները պետք է սահմանափակեն Հայաստանի Հանրապետության հետ մեջտեղ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության չի կարող ամբողջ իր ցանկությունը, այսպես ասած, ցանկությունը պարտադրել մնացած երկրներին եւ այդպիսով սահմանափակել։ Եթե անգամ պետությունը գնա այդ քայլին ու արգելի աջ ղեկով մեքենաների ներկրումը, ապա արգելքը որևէ հետադարձ ուժ չի կարող ունենալ, նշում է ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության անդամ Գևորգ Պետրոսյանը։ Այսինքն այն բոլոր քաղաքացիներ, ովքեր մինչեւ այդ ակտի ուժի մեջ մտնել են, ընդունվել եք ակտի, արդեն իսկ ձեռք են բերել եւ օգտագործում են աջ ղեկով ավտոմեքենաներ, պետությունը որևէ հիմք չունի նրանց հանդեպ իրարել որևէ, ասենք, հետևանք։ Խոսքը կարող է վերաբերել ակտը ուժի մեջ մտնելուց հետո անկած ժամանակահատվածին, երբ որ արգելվի կամ որոշակի, ասենք, պայմաններ դրվի։ Իսկ Սարգիս Խարազյանը դեմ է կառավարության նախաձեռնությանը։ Սոցիալական ցանցերում բազմաթիվ քաղաքացիներ պնդում են, որ նման քայլի գնալիս դժգոհության մեծ ալիք կբարձրանա։ Ցանկացած կառավարության նախաձեռնություն, որոշում, ես գտնում եմ, որ կատարվում է զուտ մի քանի հոգու ի նպաստ մի քանի հոգու, ոչ ի նպաստ հանրության, այլ ի նպաստ մի քանի հոգու, որովհետև իշխանությունը զավթված է մի խումբ հանցագործների կողմից եւ հայտարարված է պատերազմ ամբողջ հանրությանը։ Տրանսպորտի նախարար Վահան Մարտիրոսյանը հայտարարել է, որ ոստիկանությունից վիճակագրություն են ուզել աջ ղեկով մեքենաների մասնակցության պատահարների մասին։ Իսկ թե ղեկը աջից ձախ փոխելու դեպքում ինչ տեխնիկական խնդիրներ կառաջանան ու ինչ հնարավոր վթարներ, հայտնի չէ։